Նախորդում գործ կարակելոց երկրորդ գլխում տեսանք մարդու միտքը փոխելու աստծո 3 գործիքը, որով որ նա փոխում է մարդու միտքը, որը արտահայտվեց Պետրոսի ճառի մեջ, եւ այդ ճառը Պետրոսի կամ քարոզը Պետրոսի հնչեց ի պատասխան այն մարդկանց, ովքեր որ առաջին գլխի վերջում ասում էին, ծաղրում էին, որ սրանք հարված են, եւ հարց էին տալիս, ասում էին 12-րդ համարը 1:12-ը ի՞նչ է սա նշանակում։ Այսինքն տեսնում էին այդ գերբնական դրսևորումը, որ մարդիկ խոսում են իրենց դիալեկտներով, իրենց լեզուներով, որով որ հնարավորություն էին տալիս տարբեր ազգերից եկած հрьяաներին անարգել կերպով լսել Աստծո падգամները։ Եվ ասում էին, որ սրանք հարբած են, այնպիսի փաստարկներ էին բերում, որ նույնիսկ տրամաբանությունից զուրկ էին։ Պետրոսն ասում է, առավոտյան 9-ն է, այսինքն հնարավոր չէ, որ մարդիկ հասցրած լինեն խմիչք օգտագործեն, այնպես որ դուք շատ հեռու եք այդ իրականությունից եւ սխալ ենթադրություններ ունեք։ Եվ 15-րդ համարից սկսեց ենթադրությունները շտկել Պողոսը, Պետրոսը, ներողություն, ասում էր, սա այն չէ, ինչ դուք եք մտածում։ Այսինքն դուք սխալ եք մտածում, ձեր մտածելակերպի հետ կապված խնդիրներ կան։ Եվ հաջորդիվ, մինչև 41-րդ համարը մենք տեսանք անցած անգամ, թե ինչպես ցույց տվեց, որ այդ 3 գործիքները Աստված կիրառեց մարդկանց մտքերը փոխելու համար, եւ ի պատասխան դրա տեղի ունեցավ ապաշխարություն, եւ այդ օրը 3000 հոգի ապաշխարեցին։ Հիմա այդ մտքի փոփոխությունը անելուց հետո նկարագրում է Ղուկասը շատ մանրամասնորեն 41-ից մինչեւ 47-րդ համարը, թե ինչ կյանքով ու կենցաղով էին ապրում քրիստոնյաները, առաջին դարի համայնքը, Քրիստոսի եկեղեցին։ Բայց այսօր մենք մի փոքր այլ կողմից պետք է նայենք։ Մի կողմից մեր առջև այսպիսի խնդիր կա դրված։ Մի կողմից մենք պետք է Ղուկասի մտքի թելը չկտրենք, որպեսզի տեսնենք, թե զարգացումները, դեպքերի իրադարձությունները ինչպես են տեղի ունենում, բայց մյուս կողմից էլ պետք է կարողանանք ցույց տալ այսպիսի կենցաղի իրական արմատը։ Այսպիսի կենցաղի, որովհետև այս կենցաղը, որ մենք կարդում ենք երկրորդ գլուխ 41-ից 47-ը, սա մի երկնային տեսարան է։ Սա մի երկնային տեսարանը, որը կարելի ասել մի այնպիսի մթնոլորտ է ստեղծում, որ ոչ մի մարդ չի ուզի այստեղից դուրս գալ։ Այս մթնոլորտից, այսպիսի մթնոլորտից չի ուզի դուրս գալ։ Բայց մենք ոչ թե պետք է կենտրոնանանք հիմա խրատական քարոզի վրա, որ պետք է այսպես անենք, այսպես անենք, ոչ, պետք է ավելի խոսենք այդ ինչն էր, որ իրենց դարձել էր այդպիսին, և ինչպես էր, որ իրենք այդքան անձնազող կյանք էին ապրում առանց որևէ մեկի հարկադրանքի։ Եվ փորձենք Ղուկասի մտքի թելն էլ չկտրել, որպեսզի հաջորդիվ դուք տեսնեք արդեն Անանիայի, Սաֆիրայի պատմության մեջ, ասեմ որ շատ հետաքրքիր է, երկու քարոս հետո կհասնենք այս երկնային մթնոլորտը պխտորողների վերջը ինչ է լինում եւ ինչպես է լինում։ Եվ ինչպեսի սրբությամբ պետք է վերաբերվենք Աստծո ստեղծած այն սերը, այն միաբանությունը, որը պետք է պահպանել։ Եթե դուք նկատեք, Աստվածաշունչը երբեք չի կոչանում ստեղծել սեր կամ միաբանություն, կոչանում պահել դա, որովհետև դա արդեն կա։ Մեզանից հասնում է դա պահել։ Պահել մեր մարդկային ամբիցիաներից հեռու, մեր մարդկային անտաշ մնավորության գծերից հեռու, որպեսզի չախտոտվի, չպխտորվի այդ երկնային մթնոլորտը, որի մեջ որ պիտի աճեն ու մեծանան Քրիստոսի զավակները։ Եկեք կարդանք 41-ից մինչև 47-րդ համարը, եւ հետո ես մի քանի տեղեկություններ ձեզ կտամ, որպեսզի Ղուկասը ինչու որ ինչի համար որ գրել է սա, դուք ավելի լավ տեսնեք։ Ուրեմն կարդում ենք Գործ կառաքելոց երկրորդ գլուխ, շարունակում ենք 41-ից 47-րդ համարը ընթերցել։ Եվ նրանք, որ ուրախությամբ ընդունեցին նրա խոսքերը, մկրտվեցին, եւ այն օրը նրանց 3000 հոգի ավելացավ։ Եվ նրանք հաստատորեն շարունակում էին առաքյալների ուսմունքի, հաղորդակցության և հաց կտրելու ու աղոթքի մեջ։
Եվ ամեն մարդու վրա վախ ընկավ։ Եվ առաքյալների ձեռքով շատ հրաշքներ ու նշաններ էին գործվում։ Ու ամենքը, որ հավատացին, միասին էին։ Եվ ինչ որ ունեին, ընդհանուր էր։ Եվ իրենց ունեցվածքն ու ապրանքը վաճառում էին ու շահույթը բաշխում բոլորին, ում ինչ պետք էր։ Եվ ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում, հաց էին կտրում տներում և իրենց կերակուրն ուրախությամբ ու սրտի պարզությամբ էին ուտում։ Աստծուն էին օրհնում ու ամբողջ ժողովրդի առաջ շնոր գտնում։ Եվ Տերը օրեցօր փրկվածներին ավելացնում էր եկեղեցուն։ Սա մի երկնային տեսարան է, որից որ չես ուզում կտրվել, և դու ուզում ես սա այս մոդելը տեսնել ամենտեղ։ Շատ մարդիկ փախչում են տարբեր տեղերից, որովհետև չեն տեսնում այս մտնոլորտը, բայց դա հարցի մի կողմն է, այդ մտնոլորտի պահպանման մեջ հենց դու էլ ես պատասխանատու, դու էլ անելիք ունես, որպեսզի այդ մտնոլորտը պահպանվի։ Եվ սրա որպես շարունակություն, դուք կարող եք հիմա հաջորդ էջը շրջել, մի փոքրիկ նկարագրություն էլ կա, որպեսզի դուք ընդհանուր պատկերը տեսնեք, դա էլ կարդանք 4-րդ գլխի 32-37-ը, որ միանում է սրա նկարագրություններից է, և այնուհետև կանցնենք առաջ։ 4:32-37 Եվ հավատացյալների բազմությունը մեկ սիրտ և մեկ հոգի էր։ Եվ նրանցից ոչ մեկը չէր ասում, թե իր ստացվածքից որևէ բան իրենն է, այլ իրենց ամբողջ ունեցածն ընդհանուր էին համարում։ Եվ մեծ զորությամբ առաքյալները վկայում էին Տեր Հիսուսի հարության մասին, և նրանց բոլորի վրա մեծ շնորհք կար։ Նաև նրանց մեջ կարիքավորներ չկային, քանի որ նրանք, որ ագարակների կամ տների Տեր էին, վաճառում էին դրանք, և վաճառքի գինը բերում ու դնում էին առաքյալների ոտների առաջ, և յուրաքանչյուրին բաժանվում էր ըստ կարիքի։ Եվ Հովսեսը, ղևտացի ծննդյամբ Կիպրոս երկրից, ում առաքյալները Բարնաբաս էին մականվանել, որ թարգմանվում է Մխիթարության որդի, իր ունեցած հողերը վաճառեց և գումարը բերելով առաքյալների ոտների առաջ դրեց։ Պատմությունը հետո կշարունակենք, որպեսզի դուք տեսնեք այս Հովսեսի և Անանիայի Սափիրայի տարբերությունները, բայց մինչ այդ կենտրոնացեք միայն այն նկարագրությունների վրա, որը որ Ղուկասը տալիս էր նկարագրելու համար, թե ինչպիսի կյանք ու կենցաղ ունեին։ Ասեմ, որ Ղուկասը շատ սիմետրիկ կերպով, շատ գեղեցիկ ու հրյաների համար շատ ընկալելի կերպով նկարագրում է երկու տաճարներ, որը որ մեկը 5 տակարանյան տաճարն էր, եթե տեքստերում դուք նկատեցիք, ասում էին հավաքվում էին տաճարում կամ տաճարի մոտ, կամաց-կամաց ֆիզիկական տաճարից սկսում էին հեռանալ, և հետո սկսում էին տներում հավաքվել։ Նկարագրում է մի տաճար, որը 5 տակարանյան պատկերն է, որտեղ որ պետք է տեղի ունենար Աստծուն հաճելի պատարագներ, ամբողջ 5 տակարանում։ Աստծո պատվերն ու ցանկությունն էր, որպեսզի տաճարը և ծառայողները հոգ տանեին ժողովրդին և բավարարեին նրանց կարիքները։ Եթե հիշեք, նույնիսկ տասանորդը 5 տակարանում կար 3 տասանորդ, և այդ տասանորդներից ամեն մեկը իր նպատակներ իրականացնում, որից մեկը ընդհանրական խնջույքներն էին, որ պետք է իրականացվեր, կային նաև տոներ, օրինակ Պենտեկոստեի օրը դրանցից մեկն էր, որ մենք նախորդում կարդացինք, որտեղ որ մարդիկ հավաքվում էին և այդ տաճարում եղած գանձատնից գումար էր հատկացվում, որպեսզի այդ մի քանի օրերը, որ պետք է տոնակատարեին, մարդիկ կարողանային իրենց ուտելու և խմելու հարցերը լուծեին։ Այսինքն տաճարը պետք է զբաղվեր նաև այդ հարցով, և տաճարը նաև որբերին, այրիներին, կարիքավորներին պետք է հասներ։ Բայց շատ հաճախ մենք տեսնում ենք 5 տականում Աստծո հանդիմանությունը մարգարեների միջոցով քահանաներին, օրենսգետներին, ովքեր որ տաճարում իրենց ծառայությունը լավ չեն կատարում։ Եվ ստացվում է, որ նույնիսկ հեղի քահանայի մասին էլ կարդացած կլնեք, որ զոհաբերությունների, որ մարդիկ գալիս էին, այնտեղ կար սահմանված ղևտացուն, ինչ պետք է տրվեր, մսից բաժին պետք է ունենար, և այլն, նույնիսկ չէին տալիս։ Այսինքն, թալանում էին ամբողջ գանձատունը, կարելի ասել, օգտագործում էին իրենց նպատակների համար, և շատ ավելի սարսափելի պատկեր Սամուելի պատմության մեջ է հեղի քահանայի, որ նրա զավակները խմբերով գրված է խորանում կանանց հետ պարկում էին։ Սա չլսված մի բան է, որ նույնիսկ այսօր երևի չկա, նման բան այսօր երևի չկա։ Եվ այսինքն տաճարը և տաճարի ծառայությունը ինչի համար որ սահմանված էր, այն չէր կատարում իր գործը։ Եվ Աստված 5 տականում խոստանում է,
Քրիստոսով նոր ընտանիք, նոր տաճար, որը որ ֆիզիկական բնույթ պետք է, այսինքն ֆիզիկական կարուս պետք է ճանա, ֆիզիկական մարմնի բնույթը պետք է գրի։ Եվ այդ տաճարի մեջ ինքը պետք է գա լցնի եւ իր հոգով ապրի։ Նոր տաճար, նոր մարդ, նոր ընտանիք եւ նոր աշխարհ խոստացել էր Աստված։ Եվ Ղուկասն ասում է, որ Աստծո խոստացված նոր տաճարը դա Հիսուսի նոր կտակարանյան նոր ընտանիքն է։ Իրեն նվիրված մարդիկ։ Սա մեզ տանում է մի ավելի կարևոր տեղ Ղուկասի մտքերը ճիշտ հասկանալու համար։ Իսրայելի միացում մեսիական իշխանության թագավորության ներքո։ Պենտեկոստե օրը ինչ տեղի ունեցավ։ Այլ ազգիներից եւ հրեաներ եւ նույնիսկ հեթանոսներ միացան եկեղեցում, չէ՞։ Այսինքն Հիսուսը ցույց էր տալիս այդ անցումը հնից նորի, որտեղ որ բացահայտվում է հեթանոսների փրկությունը եւս եւ բոլոր ազգերից եւ բոլոր լեզուներից պետք է լինի մեկ ժողովուրդ, մեկ ընտանիք, տաճարը ֆիզիկական այլևս պետք է չգործի, այլևս դուք եք լինելու Սուրբ Հոգու տաճարը եւ հոգին պետք է գա եւ լցնի այդ տաճարը, ինչպես երկի մեջ երկեցինք, եւ մենք պետք է լինենք Սուրբ Հոգու տաճար։ Այս անցումը Ղուկասը ներկայացնում է եւ այս երկու տաճարների պատմությունը դուք անընդհատ կտեսնեք, մինչեւ որ կհասցնի այս զարգացմանը Ղուկասը, որ ցույց կտա, որ Հիսուսի նոր ընտանիքը դա մենք ենք, հավատացյալներն են, որոնք որ իրեն պաշտում են հոգով եւ ճշմարտությամբ, ոչ թե այս սարում կամ այն տաճարում, ինչպես որ Հիսուսին էին հարցնում։ Սկսում է Հիսուսի նոր ընտանիքի համար ընդդիմություններ հրեաների կողմից, բարձրաստիճան քահանաների գլխավորությամբ եւ անընդհատ իրենց տանում բանտարկում են եւ Աստված իրենց ազատում է, ասում է գնացեք տաճարում կանգնեք քարոզեք։ Գնացեք այս կենաց խոսքերը վկայեք։ Ինչու՞, ինչու՞ էր դա կարևոր, որպեսզի այս նոր տաճարը ընդունելի դառնար հրեաների կողմից, որ Սուրբ Հոգու տաճարը մենք ենք։ Հիշում եք, նույնիսկ Հիսուսը ասում էր. «Քանդեք այս տաճարը եւ ես 3 օրում այն կկառուցեմ»։ Եվ նրանք նկատի ունեին հենց ֆիզիկականը, հեղինակն ասում է, բայց Հիսուսը իր մարմնի մասին էր խոսում։ Ասում էին, սա 46 տարում է կառուցվել, ինչպես կարող է քանդվել եւ 3 օրում կառուցվել։ Այսինքն Հիսուսը անընդհատ ակնարկներ անում ցուցադրելու համար, որ գալիս է նոր տաճարի ժամանակաշրջանը, որտեղ որ նշաններով ձեզ պետք է ցույց տրվի։ Երկու նշան էլ սրա մասին ասեմ ու անցնենք առաջ։ Հիշում եք 5 տակարանյան տաճարում, երբ որ խորանը կար, ամպիսյունը գալիս էր, ծխով գալիս էր եւ դա Աստծո ներկայության նշանն էր եւ լցնում էր տաճարը, լցնում էր ամբողջ խորանը։ Այդ նույն պատկերը տեղի է ունենում Պենտեկոստեի օրը, երբ որ կրակի նմանվող լեզուներով, որը որ Աստծո ներկայության նշան է, գալիս է տաճարների վրա եւ լցնում իր Սուրբ Հոգով, որը որ հստակ ցույց է տալիս անցումը ֆիզիկական կառույցից հոգեոր տաճարի, որը որ պետք է հրեաների համար սա առաջին հերթին նշան լիներ, որ տեղի է ունենում մեսիական այն խոսքերը, որ օր է գալու, որ ես իմ հոգին պետք է դնեմ ձեր սրտերի մեջ, քարեղեն սիրտը տաճարը պետք է վերացնեմ եւ մարմնեղեն սիրտ պետք է ձեզ տամ։ Իմ հոգին պետք է դնեմ ձեր մեջ եւ դուք պետք է իմ ճանապարհներով քայլեք։ Ղուկասը մեծ փաստարկ է բերում, որում ցույց է տալիս, որ հիմա Հիսուսին հավատացող ժողովուրդը իրականացնում է այն, ինչը ուշադրություն դարերով չի իրականացրել հին տաճարը։ Ինչը որ հին տաճարը պետք է աներ, հիմա նկարագրվում է, թե նոր տաճարը ինչպես է դա անում։ Եվ երբ որ այս կյանքն ու կենցաղը դուք կարդում եք, սա հրեաների համար շատ վառ կոնտրաստ էր ստեղծում, որ այն ինչ իրենք չէին անում, հիմա արվում է դա այս նոր տաճարում։ Դարվում է այսպիսի մտնոլորտում, այսպիսի կենցաղ ունեին այս մարդիկ, եւ այս Սուրբ Հոգին, որը լցրել էր այն տաճարը, իրենց դրդում էր դա իրականացնելու, դրդում էր դա անելու։ Հիսուսը Սուրբ Հոգու միջոցով բնակվում էր յուրաքանչյուր հավատացյալի մեջ։ Մենք այսօր երգում էինք. «Մեջս կապրի Քրիստոս»։ Ես չգիտեմ, ով ինչ է մտածում, երբ որ մտածում է, որ Քրիստոս իր մեջ է ապրում, բայց այստեղ մի բառ է օգտագործել Ղուկասը, որը որ ցնցող պատկեր է բացում մեր առջև, որի վրա ուզում եմ մի փոքր ձեր ուշադրությունը կենտրոնացնեմ, հետո ձեր մտքերը չկտրեն, վերադառնանք համատեքստին, լավ, որովհետև դա կարևոր է, որ մենք հասկանանք։ Խոսքը 42-րդ համարում եղող, 2:42-ում եղող հաղորդակցություն բառն է։ Հաղորդակցություն բառն է։ Ուրեմն, մինչ սրա բացատրություն տալը, ասեմ, որ մենք այսօր կտեսնենք ինչու էին ազդվում,
ինչու է ազդվում մարդու վարկը, երբ որ իր միտքը Աստված փոխում է, ինչու է ազդվում վարկը, կտեսնենք ինչպես է ազդվում մարդը ընդհանրապես, որ հասնում է այդպիսի ինքնազոհության, եւ երրորդ կտեսնենք ինչպես է այն դրսևորվում այստեղ։ Ուրեմն բառը հաղորդակցություն հետեւյալն է։ Կոյնոնիա բառն է, կոյնոնիա բառն է, որը նշանակում է առաջին իմաստով շփում։ Առաջին պարզ մակերեսային իմաստով նշանակում է շփում։ Շփում, կյանքի ոճ, ապրելակերպ։ Տեսեք, նկարագրում է Ղուկասը, ասում է, նրանք հաստատորեն շարունակում էին առաքյալների ուսմունքի հաղորդակցության եւ հաց կտրելու ու աղոթքի մեջ։ Այս հաղորդակցությունը, որ գրում է Ղուկասը, նա ուզում է շեշտել, ցույց տալու համար, որ սա իրենց կյանքի ոճն էր, դա իրենց բնական ընթացքն էր։ Հաղորդակցություն պարզապես նկատի չունի իրար հետ ֆիզիկապես երկու բառ քննարկել, դա դրա մասին չէ, սա ավելի խորը շերտեր ունի։ Բանն այն է, որ Աստված մարդուն ստեղծել է այնպես, որ նա շփման կարիք ունի։ Մեր բոլոր գործերի մեջ մենք շփվում ենք մարդկանց հետ, կենթանու հետ, նույնիսկ հողի հետ, հա, բայց մեր հիմնական բավարարումը մենք գտնում ենք Աստծո հետ շփման մեջ։ Եվ այս շփման ընթացքում, շփման անտեսանելի կողմում մի բան կա, որը որ այս տեքստերը մեզ բացատրում են։ Շփման անտեսանելի կողմում ի՞նչ կա այնտեղ։ Այդ ի՞նչ է տեղի ունենում այդ կոյնոնիայի ընթացքում, այդ շփման ընթացքում։ Ասեմ, որ շփում ասելով Ղուկասը այստեղ ցույց է տալիս ոչ միայն իրար կողք լինելը, այլ հաց կտրելը դրա մեկ մասը, իրար հետ հաց ուտելը, դրա մեկ մասը ուսմունքի մասը, այսինքն այն ինչ որ հիմա մենք անում ենք։ Իրար հետ երկեցինք, իրար հետ հավաքվեցինք, իրար հետ աղոթեցինք, իրար հետ հաց կուտենք, իրար հետ վերջում հաղորդություն կընդունենք։ Այս բոլորը այդ հաղորդակցության տարբեր մասեր են։ Այսինքն, երբ որ ասում ես շփում, հավատացյալների շփում, դա իրենից ենթադրում է այսքան գործողություն, այսքան գործողություն, որոնք որ իրար հետ կատարվում են։ Այս կոյնոնիան, ես այս բառը դիտավորել եմ ասում, որպեսզի երբ որ ես հաջորդիվ ասեմ հաղորդություն, դուք հենց այս խորության պատկերացնեք այս բառի բացատրությունը։ Այս կոյնոնիայի ժամանակ Քրիստոս հենց ինքը ընկալելի է դառնում մարդկանց։ Երբ որ ասում ենք Քրիստոս մեր մեջ ապրում է, դա ոչ մի կերպով չի երևում, եթե դա չցուցադրվի ինչ-որ ձևով։ Հավատացյալների այսպիսի ընթացքում, այսպիսի ընթացքի ժամանակ, երբ որ իրենք ապրում էին, շփվում էին, հաց էին ուտում, այդ ժամանակ Քրիստոս, խնդրում եմ ուշադիր, ընկալելի էր դառնում մասնակիցների մոտ։ Այդ շփման մեջ, սա կարևոր է, ես ձեզ հիմա տեքստեր ցույց կտամ, որ Հիսուսը իր բնավորությամբ, իր հատկություններով, իր սիրով, իր առատաձեռնությամբ, իր բժշկություններով եւ ամեն ինչով ընկալելի էր դառնում, տեսանելի դրսևորվում էր հենց այս տիպի հաղորդության մեջ, այս տեսակ հաղորդակցության մեջ։ Երբևէ եղած կլինի ձեզ հետ, որ օրինակ ինչ որ միտեղ հրավիրված կլինեք կամ ինչ որ շփում, հավաքույթ, որից հետո կգաք ու կասեք, շատ հրաշալի ժամանակ ունեցանք։ Ես վստահ եմ, որ երբ որ դուք ասում եք հրաշալի ժամանակ ունեցանք, դուք միայն նկատի չունեք, որ այդ օրը համեղ բան հյուրասիրեցին, հաստատ դա նկատի չունեք, բայց համեղ մասը մի մասն էր այդ ամբողջ շփման, մի փոքրիկ դետալն էր, այդտեղ կարող էին շատ տարբեր հանգամանքներ լինեին, որի վերջում դուք գնահատում եք, որ այս շփումը շատ յուրօրինակ էր, շատ հագեցած էր, ինտելեկտուալ առումով հագեցած էր, էմոցիաներս հագեցած էին, ֆիզիկական կարիքներս լրացած էին, շփում, որը որ ազդում է այս բոլոր ոլորտների վրա։ Եվ երբ որ ասում եք կոյնոնիա, այստեղ օգտագործում է, ես ձեզ բազում տեքստեր եմ գրել, որ ցույց տամ այսօր, սա նկատի ունի այդ բազմաշերտ, այդ խորը, այդ բազմակողմանի շփումը, որտեղ որ Հիսուս դառնում է ընկալելի, Հիսուս դառնում է տեսանելի։ Մեկ օրինակ ձեզ Աստվածաշնչից։ Հիշում եք, երբ որ Էմաուսի ճանապարհին երկու հոգի քայլում էին եւ խոսում էին վերջին դեպքերի եւ իրադարձությունների մասին, եւ գրված է, որ Հիսուսը գալիս է իրենց մոտ եւ հարց է տալիս. ինչի մասին եք խոսում։ Եվ հեղինակը այնտեղ շեշտում է Մատթեոսը, ասում է, որ նրանց աչքերը ծածկված էր, որպեսզի Հիսուսին չճանաչեն։ Եվ ասում է, Իսրայելից երևի դու ես միայն մնացել, որ չգիտես այս օրերին ինչ եղավ։ Ինչ եղավ, Հիսուսը հարցնում է։ Դե ասում է, Մեսիային էինք սպասում, մեկը եկավ, Հիսուսը ասաց, որ ինքը Մեսիան է, բայց հիմա երրորդ օրը նա հարություն է առել, մենք հույս ունենք, որ Իսրայելին կազատի ռոմեական լծից,
բայց նա իր իսրայելի թագավորությունը չվերականգնեց։ Եվ ճանապարհին գրված է Հիսուսը, երբ որ իրենց բացատրում էր, այս մարդկանց ներսը բորբոքվում էր իրենց խոսքերով։ Եվ երբ որ հասան տուն խոսելով, իհարկե ճանապարհին Հիսուսը ուզում էր գնալ, իրենք ասցին մնա մեզ հետ, Հիսուսը տպավորություն ստեղծեց, իբր ինքը շտապում է, որպեսզի նրանք խնդրեն իրեն, եւ խնդրում են, ասում են մնա, եւ Հիսուսը ասում է լավ, եւ գնում են տուն, նստում են, շարունակում են զրույցը, եւ հացը կտրելու ժամանակ, սա կարեւոր է, հացը կտրելու ժամանակ ասում է Հիսուսը բացեց նրանց աչքերը, որպեսզի ճանաչեն իրեն։ Եվ երբ որ ճանաչեցին, ասում է ինքը անհետացավ։ Եվ հետո իրար հետ խոսում էին, ասում է՝ «Միթե ասում է դու չես հիշում, որ երբ որ նա մեզ հետ խոսում էր, մեր ներսը բորբոքվում էր»։ Ինձ համար հարց է առաջանում, ինչու էր կարևոր, որ այդքան այդ մի քանի ժամվա շփումների կուլմինացիային, երբ որ գալիս էր հաց կտրելու պահ, որ իրար հետ նստեցին, պարզությամբ հաց էին ուտում, Հիսուսը այդ ժամանակ ընկալելի դարձավ։ Ինչու՞։ Ինչու Հիսուսը ավելի շոշափելի, ավելի զգալի, ավելի տեսանելի, ավելի հասկանալի դարձավ հենց այդ տեսակ օյկոնիայի մեջ, այդպիսի շփման մեջ, որովհետև այդպիսի շփման մեջ ղեկավարում եւ կառավարում է Քրիստոս իր Սուրբ Հոգով յուրաքանչյուր հավատացյալի մեջ։ Համար երբ որ այստեղ նկարագրվում է հավատացյալների կյանքը, այստեղ ցույց է տրվում այսպիսի կենցաղի հետևը եղող այդ դրդող ուժը, ինչն է իրենց դարձնում այդպիսին։ Հակառակ դեպքում այդ բոլոր դետալները կուզենք իրականացնել օրենքի ուժով։ Դա անհնար է։ Պիտի գաք եկեղեցի, պիտի այս անեք, պիտի այդ բոլորը պիտի անեք, բայց սխալ կողմից եթե հարցին մոտենանք, դա չի իրականանա։ Դա իրականացնողը Սուրբ Հոգին է։ Հին տաճարում դա իրականացվում էր օրենքի լեզվով, որը այսպես թե այնպես նրանք չէին իրականացնում։ Իսկ նոր տաճարում տեղի ունենում մի հետ գեր բնական երկնային պատկեր, որտեղ որ բոլորը հոգ են տանում մեկը մյուսին, մարդիկ իրենց ունեցածը բերում վաճառում են, ոչ ոք իրենց չի համոզել, ոչ ոք չի ասում սա իրենն է, ամեն բան ընդհանուր է համարում, սա մարդու տրամաբանությունից վեր դուրս եղող մի իրականություն է։ Ինչ է զգում այդ շփման մեջ հավատացյալը։ Ինչ է զգում այդպիսի շփման մեջ։ Այդպիսի շփման մեջ ի հայտ է գալիս իրեն հենց Քրիստոս, որովհետև Քրիստոսի հատկությունները դրսևորվում են ամեն մի եղբոր եւ քրոջ քայլով ու գործով։ Այսինքն Հիսուսը անկալելի է դառնում, տեսանելի է դառնում այսպիսի խորը, այսպիսի խորը շփման մեջ։ Հովանես 14:18-ից 10-ին տեսեք Հիսուսն ինչ է ասում. «Ես ձեզ որբ չեմ թողնի, կգամ ձեզ մոտ մի փոքր ժամանակ եւս, եւ աշխարհը այլևս չի տեսնի ինձ, բայց դուք ինձ կտեսնեք»։ Հարց. Ինչպես առաքյալները համբարձումից հետո Հիսուսին տեսան ֆիզիկապես։ Ոչ։ Իսկ ինչպես տեսան։ Ինչպես տեսանելի դարձավ Հիսուսը։ Ասում է, «Որովհետեւ ես ապրում եմ եւ դուք նույնպես պիտի ապրեք»։ Խոսքը հավետենության մասին չէ։ Ասում է, «Ես հիմա ձեզ որբ չեմ թողնի, միտքը չկտրենք»։ Ձեզ որբ չեմ թողնի։ Դա նշանակում է, ձեր երկրային կյանքի ընթացքում ես կգամ ձեզ մոտ, բայց ուրիշ կերպով կգամ։ Ես պետք է գնամ, որ հոգին ուղարկեմ եւ հոգու միջոցով բոլորիդ մեջ լինեմ։ Այդ տաճարը պետք է լցնեմ, որպեսզի դուք այնքան զարգանաք եւ աճեք այդ իրականության մեջ, որ Պողոսի նման մի օր ասեք, «Էլ ես չեմ ապրում, Քրիստոսն է իմ մեջ ապրում»։ Ձեր կենցաղի մեջ, ձեր կյանքի մեջ, ձեզ պետք է հասցնեմ այն աստիճանի, որ ձեր համար երկրային ցանկացած բան կկորցնի իր փայլ և կդառնա որպես միջոց ապրելու։ Եվ դրան դրդող ուժը կլինի ոչ թե արտաքին որևէ միջամտություն, այլ ներսից ես իմ հոգով, որ ձեր մեջ կդնեմ հոժարության այնպիսի աստիճան, ձեզ կտանեմ մարտիրոսության այնպիսի խիզախության կհասցնեմ, որ մարդիկ, երբ որ տեսնեն ձեր կյանքն ու կենցաղը, օրեցօր Աստված էլ փրկյալներին կավելացնի եկեղեցում, ինչպես որ այստեղ տեսնում ենք։ Առաջի Հովանում 1, ես համատեքստին սրանք ասում եմ, որպեսզի համատեքստը լավ հասկանանք, չենք կտրվել։ Առաջին Հովանու, առաջին գլուխ 3-7 համարները տեսեք։ Հովանեսը ինչ է գրում։ «Այն, որ տեսանք ու լսեցինք, ձեզ ենք պատմում, որպեսզի դուք էլ մեզ հետ հաղորդություննա», կոինոնիա բառն է, նույն հաղորդություննա, ուշադրություն, «և ճշմարտապես մեր հաղորդությունը հոր հետ է, ու իր որդու Հիսուս Քրիստոսի»։ Կարելի ասել, Աստված
Հավատացյալների միջոցով հրավիրում է ամբողջ աշխարհին մտնելու այս տեսակ շփման մեջ, մտնելու այս մթնոլորտի մեջ, այս երկնային օազիսի մեջ, որտեղ որ մարդկային բոլոր կեղտերը, հին բնավորության գծեր, սովորություններ եւ ամեն բան դրսում են մնում։ Եվ այստեղ տիրում է մի այնպիսի մթնոլորտ, որտեղ որ մարդիկ ապշում են։ Հիշում եք Հիսուսն ինչ ասեց, երբ որ դուք այդ բարի գործերի մեջ առատանաք, մարդիկ տեսնելու են դրա արդյունքում, հորը։ Ինչպես են տեսնելու, ինչպես է դա անկալելի դառնալու։ Մարդու տրամաբանությունը հակառակ է, երբ որ տեսնում է դու անում ես մի բան առանց շահի։ Չի ընկալում մարդու ուղեղը, որովհետև գիտի որ դու երբ որ մի բան անում ես, ինչ որ բան պետք է ակնկալես։ Բայց Աստծո շունչը ցույց է տալիս այնպիսի կենցաղ, որտեղ դու անում ես մի բան առանց որևէ շահ ակնկալելու, առանց որևէ շահ հետապնդելու։ Եթե ասենք որ նրա հետ հաղորդություն ունենք, կոինոնիա, այսինքն շփվում ենք նրա հետ, Հիսուսի հետ շփվում ենք, բայց խավարի մեջ ենք քայլում, ստում ենք եւ ճշմարտություն չենք գործադրում։ Իսկ եթե լույսի մեջ ենք քայլում, ինչպես որ նա է լույսի մեջ, միմյանց հետ ենք հաղորդություն ունենում եւ Հիսուս Քրիստոսի արյունը մեզ մաքրում է ամեն մեղքից։ Սա մասին մյուս անգամ եմ ես շատ խոսելու, բայց կարճ ասեմ, կոինոնիան, այդպիսի շփման խորը մակարդակը վնասվում, խանգարվում է միայն չխոստովանությամբ։ Միայն, որտեղ այստեղ Հովանեսը երբ որ ասում է, մենք լույսի մեջ ենք քայլում, լույսի մեջ դա նշանակում է մենք տեսանելի ենք, հա, երբ որ աղտ կա քո վրա, երևում է դա, լույսի մեջ ենք, այսինքն Աստծո բոլոր արդար չափանիշներով, երբ որ դու ինձ նայես, սխալ տեսնես, ես պատրաստ եմ խոստովանելու, մենք լույսի մեջ ենք քայլում, այսինքն մենք չենք վախենում խոստովանել, հավատացյալ այն մարդը չէ, ով մեղք չի գործում, այլ այն մարդն է, ով չի վախենում խոստովանել, սրանք տարբեր են, հմ, եւ այդպիսի մթնոլորտը կարող է խանգարել եւ վնասվել միայն չխոստովանելով, ինչպես Անանիայի եւ Սաֆիրայի պարագայում եղավ։ Եվ Հովանեսն ասում է, մեր շփումը ճշմարտապես հոր հետ է։ Մենք իսկապես Հիսուսի հետ ենք շփվում, մենք իսկապես հոր հետ ենք շփվում։ Այսպիսի շփումը հոր հետ, Հիսուսի հետ այսպիսի շփումը հիմք է հանդիսանում, որպեսզի մարդու կյանքը, մարդու վարքը, մարդու կենցաղը դառնա հենց այս նկարագրության պես, ինչպես որ այստեղ կար։ Մի քանի ասպեկտներ, ուշադրություն դարձրեք, 42-ից եկեք նայենք, որպեսզի չկտրվենք, 42-ից եկեք նայենք մի քանի ասպեկտներ, թե ինչեր էին անում միասին հավաքված ժամանակ, որովհետև այդ կոինոնիան, երբ որ մենք խոսում ենք շփման այսքան խորը մակարդակի եւ տարբեր ասպեկտներ ունեցող շփման մասին, դրանք բովանդակություն ունեն։ Այսինքն հավաքույտը պարզապես նրա համար չի, որ գանք էստեղ, ասենք որ մենք իրար հետ ենք եւ վերջ։ Չէ, կոնկրետ բաներ էին անում, որովհետեւ խնդրում եմ ուշադիր։ Այդ գործողությունները նպաստում են, որպեսզի հոգին լեցվի կամ զորանա մեր մեջ։ Որովհետև այդ գործողությունները իրականացնելով մենք մեր մեջ բորբոքում ենք Սուրբ Հոգու, ուրիշ խոսքով լեցվում ենք Սուրբ Հոգով։ Եփեսացի նամակում Պողոսն ասում է՝ «Մի հարբեք գինով, այլ լցվեք հոգով», եւ շարունակության մեջ տալիս է կիրառություն, թե ինչպես։ Սաղմոսներով, օրհներգություններով, փառաբանությամբ, բարեգործություններով, այսինքն այդ բոլորը Աստծո համար դառնում են միջոց, որպեսզի լեցնեն հավատացյալին եւ դնեն Սուրբ Հոգու կառավարման ու ազդեցության տակ։ 42-ից սկսած եկեք մի քանի կետեր նայենք, թե նրանք ինչ էին անում։ Եվ նրանք հաստատորեն շարունակում էին առաքյալների ուսմունքի, հաղորդակցության եւ հաց կտրելու ու աղոթքի մեջ։ Սա խոսում է հաստատուն ընթացքի մասին։ Այսինքն կարչել աղբյուրին, ուսուցմանը, աղբյուրը Քրիստոսն է։ Հիշեք, որ առաքյալները Հիսուսի վարդապետությունն էին փոխանցում։ Երբ որ մենք ասում ենք առաքյալների ուսմունքի հետևից էին, դա նշանակում է մենք Հիսուսի ուսմունքի հետևից ենք, որտեղ նրանք փոխանցում էին Հիսուսի ուսմունքը, այսինքն հաստատուն ընթացք ունեին։ Հաստատուն ասելով գիտեք ինչ նկատի ունի, հարատևություն, ոչ թե դու երբեք չես բացակայում ոչ մի հավաքույտից, ոչ, այլ քո կյանքի ընթացքի մեջ հաստատուն տեղ է զբաղեցնում Հիսուսի հետ կանոնավոր շփումը Աստծո խոսքի միջոցով։ Ես նորից եմ կրկնում, կոինոնիան դա կյանքի ոճն է, դա քո կյանքի բնական ընթացքը պետք է լինի։ Դա պարզապես այն չէ, որ ես մեկ-մեկ աստվածաշունչ կարդում եմ։ Սուրբ Հոգով լցված զորացած մարդիկ, ովքեր այսպիսի հաստատուն ընթացք ունեին, երրորդ գլխից դու կտեսնեք ինչեր էին անում։ Եվ իրենք հասել էին այն վիճակին,
որ Պետրոսը պարզապես քայլում էր, շոգ կնգնում էր մարդկանց վրա եւ մարդիկ բժշկվում էին։ Ես դրա կոչը չեմ անում հիմա, սխալ չհասկանաք։ Ես խոսում եմ նրա մասին, թե ինչպես են լծվում Սուրբ Հոգով, կամ ուրիշ խոսքով, ինչպես է Սուրբ Հոգին բորբոքվում քո մեջ, որը պետք է դուրս գա քո շփումների միջոցով։ Եվ եթե այս կանոնավոր ընթացքը առաքյալների նկարագրվում է կամ հավատացյալների, անմիջապես հաջորդ գլխում ցույց է տալիս դրա գործնական կիրառումը։ Ուրեմն նրանք հաստատորեն շարունակում էին հաստատուն ընթացք, հարատևություն, հմ, ես ասացի, որ սա ոչ թե ցույց է տալիս չբացակայելու հարցը, այլ նվիրվածության աստիճանը։ Ամեն մեկը կարող է իր կյանքում ըստ իր առօրյայի, ինչպես աստվածային աշխատանք է տվել, ընտանիք զբաղվածություն, ինքը որոշել եւ գտնել, որոնք են իր համար այն ժամերը, որ կարող է կանոնավոր հաստատուն տիրոջ հետ քայլել, տիրոջից սովորել եւ այս օյկոնիայի մի մասը, որը որ ուսուցումն է, իր կյանքում բացակայ չլինի։ Սովորելու մեջ էին։ Այս բոլորը արվում էր ուրախությամբ եւ ինքնակամ։ Ուշադրություն դարձրեք, որ Ղուկասը նշում է դա։ 41-ում, երբ որ ասում են նրանք ուրախությամբ ընդունեցին, ուրախությունը ուղիղ համեմատական է տրտմությանը կամ հարկադրանքին։ Այսինքն, այս մարդիկ ինչ քայլ որ անում էին, ոչ մի քայլ դրդված չէր որևէ մեկի կողմից։ Սա պարզապես ներողություն բարձրացնող ֆանտաստիկ պատկեր է։ Գործեր, որոնք որ դրդված չեն որևէ մեկի խրատից։ Սա հետաքրքիր չէ։ Սա անբնական է, սովորական մարդու համար դա անբնական։ Սա նշանակում է հոգով քայլել։ Հոգով քայլել, դա է նշանակում։ Սովորելու մեջ էին, շփման մեջ էին, հյուրասիրության մեջ էին եւ աղոթքի մեջ էին։ 43-ը տեսեք, եւ ամեն մարդու վրա վախ ընկավ։ Եվ առաքյալների ձեռքով շատ հրաշքներ եւ նշաններ էին գործվում։ Սա խոսում է դրսինների տպավորության մասին։ Դրսինների տպավորության մասին։ Դրսինների տպավորության մասին ուրիշ համարներ կան, որ ասում է բոլորը հարգում էին առաքյալներին, հավատացյալներին, ոչ թե միայն գոռում էին աղանդավոր, այլ հարգում էին։ Հիմա հարց. Այդ ինչ կյանք ու կենցաղ էին տեսնում, որ հարգում էին։ Ինչ էին տեսնում։ Հնարավոր չէ, որ տեսնեին մի այնպիսի մարդու նկարագիր, որը որ այդ նշված հատկությունների մեջ շատ անտաշ էր եւ հարգանքի արժանացնային։ Դուք պատկերացնում եք այսպիսի ընթացքը ազդեցություն է ունենում դրսինների վրա եւ դրսինների կողմից ընդունելի է լինում։ Ահա թե ինչպես է Տերը փրկյալներին ավելացնում նաեւ։ Շնորհք տալով մեզ, շնորհք տալով առաքյալներին, այսպիսի կյանքը տեսնելով շնորհք է տալիս մյուսներին։ Մի թարմ վկայություն պատմեմ ձեզ, որը երեկ է եղել։ Նախապատմությունը ամբողջությամբ չեմ կարող պատմել, բայց պարզապես այդ կարևոր մասը փոխանցեմ։ Երբ որ մեր եղբայրներից մեկին էինք ծառայում այս շաբաթվա ընթացքում բոլոր եղբայրներով, այդ ճանապարհին ես առիթ ունեցա կուլիսների ետևում իր տնօրենի հետ զրուցելու, որտեղ բազում խնդիրներ կային։ Իր տնօրենը ինձ չէր ճանաչում։ Եվ առաջին անգամ, երբ որ ես հեռախոսով խոսեցի, ես նորմալ էի նայում, որ ինքը ինձ անլուրջ վերաբերվեր, անլուրջ ոչ այն իմաստով խոսքի, այլ անծանոթ մարդ էս, նորմալ է, որ քեզ չվստահեն։ Եվ այն օգնության ձեռքը, որ ես ուզում էի մեկնեի, նա չընդունեց։ Ասի շատ լավ։ Երեք զանգահարում է, ինձ անցել է 3-4 օր, Էդմոնդը ավելի լավ գիտի երևի խոսքու մասն, ասել եմ մանրամասն։ 3-4 օր հետո ինձ երեք զանգահարում է տնօրենը, տեսեք ինչ է ասում։ Չենք տեսել իրար, երբեք չենք տեսել։ Հեռախոսազրույց ենք մեկ անգամ ունեցել։ Այս տնօրենը ուրիշից իմացել է, թե ես հոգևոր ծառայող եմ, պարզապես այդքանը, ոչ ավելին։ Հա, իմ մարդկային որակների մասին ինքը չգիտի։ Գիտի, որ ես հոգևոր ծառայող եմ, եւ համեմատել է այն զանգի հետ, որ ես արել եմ, որ օգնենք մենք իրար հետ մի ուրիշին։ Զանգել եմ իր բարերը ձեզ մեջ բերում եմ հիմա։ Ասում է, եղբայր, ներող կլինես, որ ես մի քանի օր առաջ քո զանգին չպատասխանեցի այնպես, ինչպես որ պետք էր։ Ես ուզում եմ քեզ դրա համար ասել ներողություն եւ ուզում եմ ասել, որ ես մեծ հարգանք եմ ցուցաբերում քո հանդեպ եւ քո ծառայության հանդեպ։ Մտածում եմ, դե հա, միտքը հասկանալի է, որ ես գիտեմ զանգել եմ մեկին օգնության համար, հիմա ինքը իմացել է, կարևոր է, շեշտը այստեղ մեր փառավորման հարցը չի, շեշտը։ Ինչու, ինչ իրեն ստիպեց, որպեսզի ես շնոր գտնեմ իր առջև։ Որովհետև իրեն ստիպող բանը այն էր, որ ինքը ասում է, ես հարգում եմ այն ծառայությունը, որը դու անում ես։ Իսկ ինչ էի անում ես։ Ես պարզապես ուզում էի օգնել իմ եղբորը։ Ուրիշ ոչինչ։ Ուրիշ ոչինչ։
Ասում է այս մարդիկ ամեն մարդու վրա վախ ընկավ եւ առաքյալների ձեռքով առաքյալների ձեռքով մեծ հրաշքներ նշաններ են գործում այսինքն սա ազդեցիկ վկայության մասին է խոսում դրսինների մոտ եւ մեծ զորությամբ առաքյալները վկայում էին Տեր Հիսուսի հարության մասին եւ նրանց բոլորի վրա մեծ շնորհ կար 44-ը տեսեք ու ամենքը որ հավատացին միասին էին Եվ ինչ որ ունեին ընդհանուր էր։ Այսինքն սա իրական ընտանիքի պատկերը մեր առջև բերում։ Ես վստահ եմ որ ամեն մեկը հիմա ձեր ընտանիքում այս փոքրիկ փորձառությունը ունեք։ Ոչ ամուսինն է ասում սա իմն է, ոչ կինն է ասում սա իմն է, իհարկե հագուստի մասին չէ խոսքը, այլ ընդհանուր թեկուս ֆինանսական հարցերը կամ ընդհանուր ինչ որ իրենք ունեն իրենց տնտեսությունը։ Այս մոդելը ցուցադրվում է հավատացյալների կյանքում որպես բնական կենցաղ, որպես բնական կենցաղ։ Երեք այս հարցում կարելի է ծայրահեղության գնալ ու մտածել դե ինչ անենք հիմա, ինչ ունենք, չունենք, վաճառենք, բերենք այստեղ, ասենք ում կարի, ով ինչ կարի, ոչ դրա մասին չէ խոսքը։ Սա հավասարության ընկալում է ձևավորում հավատացյալների մեջ, հավասարության ընկալում։ Ես այսօր նվիրատվության բաժնի մասին բան չխոսեցի, որովհետև այստեղ բան ունեմ ասելու։ Պողոսը երբ որ խոսում է Կորինթացին նամակում հավասարության մասին, որ մեր մեջ հավասարություն լինի, 5 կտականից օրինակ է բերում։ Ասում է նա ով շատ հավաքեց չավելացավ, ով քիչ հավաքեց չպակասեց։ Պողոս այսինքն սկզբունք է։ 5 կտականում երբ որ պետք է գնային մանանան հավաքելու ամեն օրվա համար, վրաններում 8 հոգի, 9 հոգի, 10 հոգի, 7 հոգի ապրում էին։ Եվ ամեն մեկը կարող էր դուրս գալ բոլորի համար հավաքելու։ Ով շատ հավաքեց, այսինքն ինքը 1 հոգի էր, բայց 4 հոգու համար հավաքեց, գիտեք որ չէր կարելի ավել հավաքել հաջորդ օրվա համար։ Ով շատ հավաքեց, չավելացավ, գիտեք ինչու։ Որովհետև տանում եւ տալիս էր նրան, ով որ չունի։ Եվ ով որ քիչ էր հավաքել, իրենը չպակասեց, որովհետև իրեն բավարարի չափը ունեցավ։ Այսպիսով Պողոսը բառացի ցիտում է այսպես. Ասում է, ես ոչ թե ուզում եմ ոմանց նեղություն տալ, որ ձեր համար գումարներ տան կամ նյութական կարիքներին հասնեն, այլ ուզում եմ, որ ձեր մեջ հավասարություն լինի։ Աստվածային ընկալումը եկեղեցու մեջ այսպիսինն է ձևավորվի հավատացյալների մեջ հավասարության զգացում։ Եղբայր, քույր չունես այսինչ բանը։ Ես երկու հատ ունեմ, մի հատը քոնն է։ Եվ այսպիսի կենցաղը անասելի ազդեցություն է թողնում եւ այդ մարդու եւ դրսինների վրա։ Սա իրական գործնական սերն է, որի մեջ մարդը երբ որ դա ընդունում է, Քրիստոս կարծես իհայտ գա։ Կարծես Քրիստոսի համն ու հոտն առնեն, կարծես երկնքի արքայության մտնոլորտից մի փոքրիկ պատառիկ լինի, որի մեջ որ ապրում են իրենք։ Վստահ եմ Աստված ձեզ էլ առիթ տված կլինի կյանքում առիթներ ունենալու, որ ամենաչսպասված պահին ինչ որ անակնկալ ձևով Աստված քեզ օգնության է հասնում։ Ինչ ես մտածում։ Հիսուսի սերը չես զգում, որ ինքը ինչպես է հոգտանում, կառավարելով այդ անհաշվելի դետալները աշխարհի անցուդարձի եւ քո կարիքի ժամանակ քեզ հասնում։ Այդ օյկոնիան, որի մեջ ապրում էին, այդ շփումը, այդ հաղորդակցությունը ենթադրում էր ստեղծել մի հող, որտեղ Հիսուսն ավելի ընկալելի կդառնա։ Հիսուս ավելի տեսանելի կլինի, Հիսուս ավելի շոշափելի կլինի։ Կարծես հրավեր քանային ասային բոլորը դեկեք այսպիսի մտ, ով չի գա։ Ով չի գա, եթե այսպիսի կյանք լինի։ Աշխարհում մարդիկ հոգնել են եսասիրությունից, ամեն բան իմն է, իմն է, իմն է։ Հիմա գալիս են միտեղ, որ ընդհանուր է։ Եվ եթե մեկը փորձի այդ ընդհանուրությունը, այդ սուրբ մտնոլորտը փչացնել, խոսենք երկու պատգամ հետո, 5-րդ գլխում։ Եվ իրենց 45-ը ունեցվածքն ու ապրանքը վաճառում էին, ու շահույթը բաշխում ուշադրություն բոլորին, ում ինչ պետք էր։ Սա խոսում է բավարարության գիտակցումի եւ զգացումի մասին։ Նկատել եք, որ Աստվածաշունչը ամենից շատ ֆինանսի մասին խոսելուց շեշտադրում է բավարարության հանգամանքը։ Օրինակ Պողոս անցած գիրակի մենք խոսենք, ասում է, ես չեմ ուզում ֆինանսական կարիքների մասին խոսել, որովհետեւ սովորել եմ գոհ լինել իմ գտնված վիճակում։ Գիտեմ շատ ունենալը, գիտեմ քիչ ունենալը, գիտեմ չքավորություն կա, այդ բոլորը գիտեմ։ Սովորել եմ եւս ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, այդտեղ է ասում։ Այսինքն ունեցվածք վաճառելը եւ ճաշելը ուրիշներին ավելի խոր իմաստուն եւ իմաստը հետեւյալն է։ Այն մարդը, ով որ այդ քայլը անում է, այդ մարդը ցույց է տալիս, որ նա սովորել է բավարար վիճակ, իր վիճակի մեջ բավարարվել,
Հակուստ եւ սնունդ ունեք, Պողոսն ասում է՝ «Գոհացեք, բավարարվեք, դրանից ավել պետք չէ»։ Պետք չէ այն իմաստով, ոչ թե այն իմաստով, որ մի ունեցի, այլ եթե չունես, մի դժգոհի, մի տրտընջա, որտեղ Տերը հոգալու է քո ուտելիքի, քո խմիչքի եւ քո հակուստի համար։ Եվ ամբողջ Իսրայելին 40 տարի անապատում առաջնորդեց այսպիսի նկարագրությունը։ Ես որ կարդում եմ, մազել չունեմ, որ բիզբիզ կանգնի դրանք։ Տեսեք ինչ է ասում։ 40 տարի ասում է ձեր ոտքերը չայտուցվեցին։ 21-րդ դարում են այտուցվում։ Հարմարավետ կոշիկների մեջ։ Ասում է ամեն օր ձեզ հասանելիք ուտելիքը բավարար պաշարը դուք ստացաք։ Իրենք թարմ էին ուտում, ի տարբերություն մեզ, որ սառնարանի ուտելիք են ուտում։ Այդ ինչպես էր հոգտանում Աստված։ Եվ այդ վիճակում սկսեցին տրտընջալ, ջուր էին ուզում, ջուր տվեց, հաց էին ուզում, հաց տվեց, ամեն պայմաններ իրենց համար հոգած, շոգ էր, ամպիսյուններ Հովանի անում, մութ էր, կրակեսյուններ իրենց առաջնորդում, էլ ինչ եք ուզում։ Տրտընջացին, տրտունջը ցույց է տալիս չբավարարվելու հատկություն։ Այսինքն, երբ որ դու գոհ չես, քեզ բաժին ընկած վիճակից դու գոհ չես, եթե Տերը դա է տվել, ուրեմն ասա Տեր, դու ես իմ խնամակալը, դու ես իմ մատակարարը, եթե ինձ տվել ես սա, ուրեմն ես գոհանում եմ սրանով։ Եվ տրտունջի արդյունքում գիտեք ինձ սարսափելի բաներ եղավ, պատգամը չփոխենք, բայց ասում է՝ «Միս ուզեցին, միսը տվեց»։ Եվ նայեք ինչ է գրում հեղինակը. «Միսը ատամների վրա էր, Տերը հարվածեց»։ Կուլը չգնաց, չհասցրեցին դա ուտեն։ Ինչու էս բոլորի ակունքը տրտունջն է, չբավարարվելը, որտեվ դրա հաջորդ կողմում չբավարարվելու, մեղադրանք է ուղիղ Տիրոջ առաջ։ Դու ես մեղավոր, որ ես այս վիճակում եմ։ Այսինքն, իրենց ունեցվածքը ու ապրանքը վաճառում էին ու շահույթը բաշխում բոլորին, ում ինչ պետք էր։ Սա ցույց է տալիս, որ իրենք ունեին նկատող աչք նաև և կարեկցող ձեռք։ Հիմա հարց, այսպիսի որակները, որոնք որ ունեին հավատացյալները, որտեղից էին ի հայտ եկել։ Նախորդ համարներում տեսանք մարդկանց միտքներ փոխվել։ Աստված փոխել էր մարդկանց միտքը այնպես, որ այդ միտքը դարձել էր իրական գործողություն։ Եվ այստեղ կարևոր մի պնդում։ Բոլոր այն բաները, որոնք որ մենք ասում ենք և անում ենք, դրանք այն են, ինչին մենք իսկապես հավատում ենք։ Եվ այն բոլոր բաները, ինչ որ մենք ասում ենք և չենք անում, դրանք կրոնական լոզունքներ են։ Բոլոր այն բաները, որոնք որ ընդունում, հավատում ես և գործ են դառնում, դրանք այն են, ինչին դու իրապես հավատում ես։ Մնացածը, ինչ որ դու ասում և չես անում, ուրիշին խրատներ ես տալիս, բայց քո կյանքում չես կիրառում, դրանք պարզապես սիրուն ցիտատներ են, որոնցով ուզում ես ներկայանալ մարդկանց։ Եվ այս մարդկանց կյանքում Ղուկասը ընդգծում է, որ կարեկ ցանկը, նկատող աչքը, բավարարվածությունը, այս բոլոր որակները իրենց կյանքում առկա էին։ Եվ ով էր դա անում։ Այդ շփումը, որի մեջ Սուրբ Հոգին առատորեն գործում էր ամեն մեկի մեջ, ձևավորում էր այս երկնային պատկերը։ Առանց տրտունջի, բավարարված, գոհ և ուրախ, առատաձեռնություն, այս որակները հետևանք են, սա կարևոր է, այս որակները հետևանք են, ինչ որ բանի հետևանք, և հետևանքը ասացինք, Հիսուս իր Սուրբ Հոգով բնակվում է մարդու մեջ և դարձնում մարդուն այսպիսի, ուրիշ խոսքով Հիսուսը իր բնավորությամբ հանդես է գալիս մարդկությանը։ Հիսուսի հատկությունները ընկալելի են դառնում, տեսանելի են դառնում, շոշափելի են դառնում, դառնում են հագուստ, դառնում են միտք, դառնում են խոսք, դառնում են տաքություն, դառնում են ուտելիք, և մարդիկ տեսնելով ձեր գործերը փառավորում են հորը։ Այնպես որ քրիստոնեական այսպիսի որակները, սրանք սկսում են մտքի փոփոխությունից, որ Տերը մարդու մեջ փոփոխություն է բերում և սկսում է զարգացնել քրիստոնեական կյանքում, շարունակ միասին հավաքվելով և հավաքվելու ընթացքում կիրառելով այս բոլոր բաները, ինչ որ անում էին առաքյալները։ 47-ը. Աստծուն էին օրհնում ու ամբողջ ժողովրդի առաջ, ամբողջ ընդհանական տերմինը, որ բացառություն չունի, Աստծուն էին օրհնում ու ամբողջ ժողովրդի առաջ շնոր գտնում, և Տերը օրեցօր փրկվածներին ավելացնում էր եկեղեցում։ Ինչ եք կարծում, եկեղեցում թվաքանակի աճը կարող է դառնալ նպատակ, թե ոչ համայնքի համար։ Ոչ, շատ ճիշտ եք։ Նպատակ չի կարող դառնալ, եկեղեցում թվաքանակի աճը խոսում է հետևանքի մասին։ Դա հետևանք է, հետևանք է ինչ-որ բանի, ոչ թե քո լավ ուժեղ ստրատեգիաներով 10 քայլ առողջ լավ ավետարանչության համար եկեք ձեզ սովորացնենք, դրա մասին չի։ Ցույց է տալիս այսպիսի կյանք ու կենցաղ,
Եվ ցույց է տալիս տրամաբանական կապը, թե ինչպես էր Աստված ավելացնում փրկյալներին։ Ժողովուրդը, ժողովրդի առաջ շնորք էին գտնում, այսինքն մարդիկ ուզում էին միանային, այնպիսի կյանք էին ապրում, որ մարդիկ ուզում էին միանային այս համայնքին։ Պասիվ քարոշ չէր դա, ապաշխարի թե չէ դժոխք կգնաս, դրա մասին չէր խոսքը։ Այսինքն Աստուն էին օրհնում ու ամբողջ ժողովրդի առաջ շնոր գտնում։ Ուշադրություն դարձրեք Աստուն օրհնելու և ժողովրդի առաջ շնոր գտնելու կապին։ Աստուն էին օրհնում, դուք չեք տեսնում այդտեղ գոհունակություն և փառաբանություն, այսինքն դրսիններից բարի վկայություն և հարգանք էին վայելում։ Ինչու ցնորված ու խենթ չէին համարում իրենց։ Ինչու խենթ չէին համարում։ Այսօր ես տեսանյութեր եմ տեսնում, որ եկեղեցու, այսպես ասենք, այդ, չգիտեմ, այդ լեզուներ խոսելու հատվածներից կտրտում են, դնում են, մարդիկ ասում են, տեսեք, այս խենթերը ցնորված են եւ այլ։ Այս հավատացյալները ինչու այդպես չէին անում։ Շատ պարզ պատճառով, որովհետեւ այն ինչ որ իրենք անում են, նույնիսկ աշխարհի ժողովուրդը իրար հանդեպ չէին անում։ Իրենք պարզ ապրում էին այնպիսի մի կյանք, որը ցնցում էր իրենց մտքերը։ Այսինքն այնպիսի միասնություն, այնպիսի սեր, այնպիսի կարեկցանք, այնպիսի հավասարություն էր տիրում, որ դա պարզապես, եթե դու պետք է կեղծավոր մարդ ունես, որ դա չընդունես։ Տեսնես դա ու դա չընդունես, էմի ընդունի, բայց ովքեր որ փնտրում են դա, դա իրենց համար կարծես շունչդ պահած լինի, հիմա ոչ շնչես, այսուր ենք ընկել, այսուր ենք ընկել, միթե այսպիսի բան կա երկրի վրա։ Այո, որովհետև հին աշխարհում սկսվել է նոր կյանք, մենք այստեղից սկսած ենք ապրում այդ կյանքը, մենք սկսում ենք սովորել ընտելանալ երկնքի արքայության չափանիշներին, մեզ տրված են չափանիշներ, որոնք որ մենք պետք է կիրառենք այստեղ, այս համատեքստում, այստեղի օրենքների մեջ, հակառակ աշխարհի տրամաբանությանը։ Եվ եթե մենք որևէ քայլի ասենք, որ աշխարհն այսպես է մտածում, մենք էլ այդպես ենք, դա նշանակում է դու որպես դեսպան եկել ես այստեղ և չես իրականացնում քո դեսպանության պահանջները, այսպես ասենք։ Դու ապրիր այդպես և դրա ազդեցությունը թող Աստված կօգտագործի ու շատ փրկյալների կավելացնի եկեղեցուն։ Մի բան էլ ասեմ սրա վերաբերյալ, շատերը ծայրահեղության են գնում, ասում են, դե Աստված որ փրկյալներին ավելացնի, կավելացնի, հո մարդկանց ապրելու միջոցով չէ։ Ոչ, հենց մարդկանց ապրելը կարևոր գործիք է Աստծո համար։ Ոչ ոք չի ուզի քո Քրիստոսին ճանաչի, եթե տեսնում է քո մեջ բամբասանք, ատելություն, թշնամանք ուրիշների հանդեպ, ում է պետք այդպիսի Քրիստոսը, այդպիսին իրենք կանել, այսինքն ինչ ենք ներկայացնում։ Դուք պատկերացնում եք Աստված եկեղեցու իր մարմնի, Հիսուսի մարմնի սրբության աստիճանը որքան է բարձրացնում այդ ընկալումը մեր մեջ, որ հասել էին այն աստիճանի, որ մի հատ հանդգնությունը, ոտնձգությունը այդ մթնոլորտը պղտորելուն մահով պատժվեց այդ ժամանակ, Անանյան ու Սափֆիրան։ Առաջին դեպքը, շատերն ասում են, ինչու Աստված այդպես վարվեց։ Իսկ դուք տեսել եք Աստված դրանից առաջ ինչ մթնոլորտեր ստեղծել։ Տեսել եք ինչ սրբություն էր այնտեղ տիրում։ Տեսել եք, որ այնտեղ Աստծո հոգու ներկայության մեջ, Հիսուսի ներկայության մեջ մարդիկ հասել էին ինքնազոհության աստիճանի, խենթության աստիճանի էին հասել, ոչինչ իրենցը չէին համարում, ամեն բան ընդհանուր էր, պարզությամբ էին հաց ուտում, ով ոչ մեկ չէր նայում, ով ինչ բերեց, ով ինչ տարավ, վայ դու բերել էիր, որ կեր արեսի, պարզությամբ, սա երկնքի արքայության իրականությունն է, Հիսուս այսպիսի շփման մեջ է և այսպիսի շփումն է, որը որ կազդուրում է մեզ ներքուստ որպես հավատացյալ և մեծ ազդեցություն ունեմ ուրիշների վրա։ Եվ հիշեք մի բան, սա մասին ես հետո եմ ավելի խոսելու, բայց խիստ հետևեք ձեզ, համեմատելով հինգտականական պատկերի հետ, որ ասում էր ոտքից զգուշություն արա։ Հարցային չի, մենք Աստված չի վախեցնում դա, առաքյալները չեն վախում, որ Աստված կսպանի իրենց, այլ վախենում են կորցնել այդ օազիսը, վախենում են կորցնել այդ երկնքի արքայության մթնոլորտը, որի մեջ որ իրենք ապրում էին։ Նրանք, ովքեր ուրախությամբ ընդունեցին, 41-ում այսպես տեսանք, ովքեր ընդունեցին, իրենց հաջորդեց այսպիսի կյանքը, ովքեր ուրախությամբ ընդունեցին, հաջորդեց այսպիսի վարքը, ովքեր ուրախությամբ ընդունեցին, հաջորդեց այսպիսի կենցաղը, այսպիսի անձնազոհությունը։ Եվ սրանք որակներ են, որոնք որ բացատրվում են միայն մի կերպ՝ մարդ, ում մեջ ապրում է Քրիստոս, ուրիշ բացատրություն չկա Սուրբ գրքում։ Դրանից ավել գերադրական աստիճան չունենք, որ ասենք մի ավելի հոգևոր երևույթ կա։ Քրիստոսն ինքը ապրում է մարդու մեջ և սկսում է դրսևորվել։ Այս ճանապարհին
Աստված գործ ունի նաև մեր հնազանդության հետ։ Այն իմաստով, որ եթե մեր անտաշ բնավորության գծերը չհղկվեն այս ճանապարհին, խոսքը սխալ չհասկանաք, Հիսուսին ինքնարտահայտվելու հնար չի լինի։ Այսինքն, եթե պետք է արտահայտվի իմ ու քո միջոցով, եւ դա չարտահայտվի, Աստված ինչպես դա անի։ Ամենակարողը առանց քեզ էլ կարող է անել, ասում են քարերից էլ Աբրահամի զավակը։ Այո, բայց Աստված այս ճանապարհով է համագործակցում։ Եվ մի քանի համարներ ուզում եմ ձեր համար կարդամ, որպեսզի տեսնեիք Պողոսի ու առաքյալների սիրտը։ Սա ինձ համար շատ հետաքրքիր էր։ Որտեղ որ այդ կոինոնիա բառն է նույն օգտագործված։ Առաջին Կորինթացի 1:9. Հավատարիմ է Աստված ու միջոցով կանչվեցիք իր որդու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցությանը։ Շփում Հիսուսի հետ։ Կանչվել եք շփվելու իսկ դուք գիտեք, որ Աստծո բոլոր օրդությունների ամենաբարձրը, որ կա, դա Հիսուսի հետ շփումն է։ Ամենաբարձրը, հնարավորություն Հիսուսի հետ շփվելու։ Պողոսը գրում է, դուք կանչվել եք Հիսուսի հետ հաղորդակցությանը։ Նույն Կորինթացում 10:16. Օրդնության բաժակը հաղորդության մասին է խոսում։ Որոշնում ենք, հաղորդություն չէ Քրիստոսի արյան, հարց է տալիս։ Այն հացը, որ մենք կտրում ենք, հաղորդություն չէ Քրիստոսի մարմնին։ Այսինքն դրանք միջոցներ են Քրիստոսի հետ հաղորդակցվելու տեսանելի կերպով, տեսանելի ձևով։ Երկրորդ Կորինթացի 6:14. Անհավատների հետ անհավասար լծակից մի եղեք, որովհետև ի՞նչ հաղորդակցություն ունի արդարությունն անօրինության հետ, և ի՞նչ հաղորդություն ունի լույսը խավարի հետ։ Սա ոչ թե ասում է մի արեք չի կարելի, այլ խոսում է դրանց անհամատեղելիության մասին։ Դա հնարավոր չէ, դա անհնար է, հնարավոր չէ, որ միաժամանակ այստեղ մութ էլ լինի։ Մութ լինելու համար լույսը պետք է բացակայի, ուրիշ տարբերակ չկա։ Իսկն այս տեքստերը անհամատեղելիություն, հնարավոր չի, որ դու հաղորդակցվում ես Աստծո հետ, Հիսուսի հետ, և դու հնարավորություն ես հաղորդակցվելու ուրիշի հետ, դևերի հետ, դա հնարավոր չէ։ 8:4, 89:13. Մինչ այս ծառայության հետևանքով ֆինանսի մասին էր խոսում, այստեղ փառավորում են Աստծուն Քրիստոսի ուշադիր ավետարանին ձեր դավանած հնազանդության և այն առատ բաշխման համար, որով հաղորդակից եք անում նրանց և ամենին։ Կոինոնյան է նույն գրված, ասում է, դուք այդ ձեր առատ նվերներով այդ մարդուն հաղորդակից եք անում Քրիստոսին, այդ մարդուն։ Այս ինչ ազդեցություն է թողնում։ Աստված այս կուլիսների հետևը եղող իրադարձությունները բացահայտում է, որպեսզի մենք տեսնենք, որ Հիսուսի հետ շփումը բազմակողմանի ազդեցություն է թողնում եւ կյանքի բոլոր ոլորտների վրա, բոլոր ցալքերի ու շերտերի մեջ դա երևում է։ Կան չէ՞ մարդիկ, օրինակ, կարող են շփվել, ասեն, այսինչ լուսավոր մարդ, չգիտեմ, այդ բառով են ասում, լուսավոր մարդ է, այս մարդու հետ շփվում, չգիտեմ, խաղաղվում եմ, այս եմ լինում, այն եմ։ Երբ որ այդ մարդուն սկսեք հարցնել մի քիչ, թե ինչու ես դու այդպես լինում, վստահ եղեք, որ նա մի քիչ փորփրելով կգտնի ինչ-որ որակներ, որոնցից որ ազդվել է քո կյանքի միջից։ Ինչ-որ որակներ, այսինքն դու քո կյանքի այդ շերտերով ինչ-որ կերպով ընկալել ես դարձել Քրիստոսին, իրեն, նա հաղորդակից է եղել, Քրիստոսին հաղորդակից է եղել, և ասել է, ես էլ եմ ուզում այդպեսին լինեմ։ Երկրորդ Կորինթացի 13:14. Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, գիտեք անգիր, Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը, նույն կոինոնյան է, Սուրբ Հոգու հետ ձեր մշտական շփումը, ասում է, թող ձեզ հետ լինի, որովհետև որքան, որ հաստատորեն առաքյալները, հավատացյալները շարունակում էին Սուրբ Հոգու հետ շփվել, այնքան հաստատորեն հետևում էին իրենց այսպիսի կյանքն ու կենցաղը, որքան դադարում է այսպիսի կյանքն ու կենցաղը, այնքան կապը կտրվել է հաղորդակցությունը Աստծո հետ և Սուրբ Հոգու հետ։ Ֆիլիպեցիս 1:3, տեսեք ինչ է ասում. Ամեն անգամ ձեզ հիշելիս գոհություն եմ հայտնում Աստծուն, միշտ իմ աղոթքներում ձեզ բոլորիդ ուրախությամբ հիշատակելով, առաջին օրվանից մինչև հիմա, ուշադիր, ավետարանի հետ ձեր ունեցած հաղորդության համար։ Նույն կոինոնյանը։ Պողոս ասում է Ֆիլիպեցիներ, ես ամեն անգամ ձեզ որ հիշում եմ գոհություն եմ հայտնում Աստծուն, որ դուք շարունակում եք ավետարանի հետ շփվել։ Հիսուսի հետ, ավետարանի հետ շարունակում եք ձեր կապը պահել, որովհետև դա է ձեր պորտալարը, կներեք արտահայտությանս համար, դա է ձեր սնուցման աղբյուրը, դուք այդտեղից ծնվելու եք և ձեր կենցաղի մեջ լցվի այդպիսի վարքը, և այսպիսի կյանքն ու կենցաղը, որ տեսնեն, դա հետևանք է, հետևանք է նա, որ դու միացած ես Քրիստոսին, որ դու միացած ես Սուրբ Հոգուն, որ քո մեջ Քրիստոսն է ապրում։ Նույն Ֆիլիպեցիսում 2:1-2, տեսեք,
Ուստի եթե Քրիստոսով ուշադիր որևէ մխիթարություն կա, սիրոս փոփանք, հոգու հաղորդություն, եթե կապ ունեք ասում եք հոգու հետ, եթե շփվում եք հոգու հետ, ապա իմ ուրախությունը կատարյալ դարձրեք, միաբան լինելով, նույն սեր ունենալով, մեկ հոգով ու մեկ մտքով։ Կարծես այստեղ առանցքային դերակատարություն տա հոգու հետ շփմանը։ Եթե կա ասում եք հոգու հետ հաղորդակցություն, եթե դեռևս շփվում եք ավետարանի հետ, դե ուրեմն կատարյալ դարձրեք միաբան լինելով։ Դուք տեսնում եք ավետարանին կպած լինելու եւ վարքի մեջ ցուցադրելու կապը։ Տեսնում եք դա։ Պողոսը գիտի ինչ է գրում։ Նա գիտի, որ այսպիսի վարք ու կյանք ու կենցաղ պահանջելուց առաջ պետք է իրենց միացնի ավետարանին։ Պետք է Քրիստոսի հետ շփվելու, ապրելու ընթացքի մեջ զարգացնի իրենց։ Ուրեմն, եթե Քրիստոսով մխիթարություն կա, ասում է, սիրոս փոփանք, հոգու հաղորդություն, կոինոնիա ունեք, գտասրտություն եւ ողորմություն, ապա իմ ուրախությունը կատարյալ դարձրեք, հետևանքը՝ միաբան լինելով, նույն սերն ունենալով։ Լավ, հեսա, մեկ հոգով եւ մեկ մտքով։ Այն հատվածում, որ Պողոսն ասում է ամեն բան աղբեմ համարում, այդտեղ իր մտքերը զարգացնելով հասնում է 10-րդ համարին, ասում է, որ ճանաչեմ նրան եւ նրա հարության զորությունը ու նրա չարչարանքների հաղորդությունը, նույն կոինոնիան է այստեղ օգտագործված, նրա մահվան կերպարնակից լինելով։ Պողոս, այսինքն ի՞նչ ես ուզում, ուզում ես, որ Հիսուսի չարչարանքներից դու էլ զգաս։ Ասում է, այո, ուզում եմ այդ հարցում էլ իր չարչարանքներին հաղորդակից լինեմ, այսինքն իրեն մի փոքր կարողանամ ընկալել, հասկանալ Հիսուսին, ի՞նչ է Հիսուսը մտածում, ի՞նչ է Հիսուսը զգում եւ ինչպես է Հիսուսը ապրում։ Հանդիպել եք բախտակից մեկին, ով պատմել է իր կյանքից մի ընթացք, մի իրավիճակ, որի մեջ որ դուք էլ եք եղել, եւ երբ որ պատմել է նույն իրավիճակն է, ասում եք, ես այն օր հասկացա քեզ, ես քեզ շատ լավ եմ հասկանում։ Ինչու, որտեղ երկուստ էլ նույն փորձառություն ունեիք։ Հիմա ասում եմ, ես ուզում եմ իր չարչարանքներին էլ հաղորդակից լինեմ, որպեսզի հասկանամ Հիսուսին եւ ասում եմ, որպեսզի հարությանը հասնեմ ամեն բարի բանի գիտակցությամբ։ Տեսեք, Փիլիմոնի նամակից երկու համար էլ ուզում եմ ձեզ ցույց տալ, չէ, Փիլիմոնից եւ Եբրայեցիից, եւ ավարտեմ։ Փիլիմոնը, գիտեք, որ Փիլիմոն նամակը մեկ գլուխ է ընդամենը, 5-րդ ու 6-րդ համարները, թեպետ շատ են համարները, բայց մենակ այդտեղից 5 ու 6-ը ցույց տամ։ Տեսեք ինչ է ասում Պողոսը։ Ասեմ, որ խոսքը մի ստրուկի մասին է, ով որ դարձել է եղբայր, Քրիստոսով դարձել է եղբայր։ Հիմա Պողոսի խոսքերը։ Լսելով քո սիրո եւ հավատի մասին, եղբոր է գրում, որ ունես Տեր Հիսուսի եւ բոլոր սրբերի հանդեպ։ Տեսնում եք կապը առաջին։ Լսելով քո հավատի եւ սիրո մասին, հավատը անտեսանելի է, սերը տեսանելի, գործնական։ Տեր Հիսուսի, հավատիդ Տեր Հիսուսի եւ բոլոր սրբերի հանդեպ։ Այսինքն Հիսուսի հանդեպ, եթե դու ունես հավատ, եթե հոգու հաղորդություն ունես, եթե շփվում ես ավետարանի հետ, եթե դու այդ կոինոնիայի մեջ ես, ասում է, դա անպայման պետք է արտահայտվի սրբերի հանդեպ նաեւ վերաբերմունքով։ Տեսեք, սրբերի հանդեպ, որ քո հավատի հաղորդակցություն արդյունավետ լինի։ Պողոս, այսինչ ես ասում։ Ասում եք, որ քո հավատի հաղորդակցությունը արդյունավետ լինի ամեն բանի մեջ, բարի գիտակցությամբ, որ Քրիստոս Հիսուսի մեջ է։ Ասում ես, լսել եմ ուրեմն քո հավատի մասին, որով կպած ես Քրիստոսին, հիմա ես ուզում եմ, որ քո այդ հավատը արդյունավետ լինի, քո հաղորդակցությունը Քրիստոսի հետ արդյունավետ լինի, ինչպես հաջորդիվ պետք է ասի, քեզ մոտ եմ ուղարկում մի ստրուկի, ով որ առաջ ստրուկ էր, հիմա եղբայր։ Հիմա իրեն պետք է նայես եւ իրեն տեսնես, ինչպես որ ինձ ես տեսնում։ Այ կոինոնյան սա է, որտեղ որ հավասար են ստատուսով, բոլորը, ֆինանսական կարգավիճակով, իրենց ամեն տարբերություններով հավասար են բոլորը։ Մենք բոլորի մեջ, բոլոր այս կաղապարների մեջ խորքում տեսնում ենք Քրիստոսին, որ նա է ապրում իր մեջ։ Եվ մենք արժևորում ենք Քրիստոսով վերստին ծնված մարդով մեր քույրն ու եղբայրն, անկախ նրանից ինչ վիճակում են գտնվում, որ քո հավատի հաղորդությունը արդյունավետ լինի։ Հիմա հարց. իմ ու ձեր հավատի հաղորդությունը արդյունավետ է, թե ոչ։ Այսինքն արդյունավետությունը տեսանելի կյանքի է վերածվում, թե ոչ։ Արտահայտվում է այդ բոլոր բնագավառերում, թե ոչ։ Հիսուսի որակները ընկալվում են դիմացինի մոտ քո կյանքի ու վարքի միջոցով, թե ոչ։ Եթե շփվում ես Հիսուսի հետ, ասում եմ, եթե ասենք, որ
լույսի մեջ են քայլում, հաղորդություն ունենք Աստծո հետ։ Եվ եթե խավարի գործերն անես, ստում ես, որտեվ անհնար է, որ այսպիսի հաղորդակցություն չծնի չարտադրի նման կյանք։ Անհնար է։ Եվ եթե դու ասում ես, որ ես լույսի մեջ եմ, բայց խավարի գործերն եմ, ստում ես, որտեվ լույսի մեջ քայլողը, հոգու հետ շփվողը, ավետարանի հաղորդություն ունեցողը այսպիսի վարք է կամած, կամած, կամած զարգացնում։ Եվ սա հրաշալի է, բայց ուզում եմ մի քանի տողել Փիլիմոնի նամակից կարդալ, որ դուք տեսնեք։ Նա մի ժամանակ պիտանի չէր քեզ համար, ասում է Պողոսը, բայց հիմա թե ինձ, թե քեզ պիտանի է։ Ես նրան ետ եմ ուղարկում, ընդունիր նրան, որ իմ սրտի կտորն է, ում ցանկանում էի ինձ մոտ պահել, որպեսզի քո փոխարեն ծառայություն անել ինձ, ի սեր ավետարանի կրած կապանքներից։ Լսեք, թերևս հենց այս պատճառով որոշ ժամանակ բաժանվեց քեզնից, որ ընդմիշտ ունենաս նրան, ոչ որպես տրուկ, այսինքն իրեն նայելուց, եթե դու այդ կոինոնիայի մեջ ես, եթե դու շփվում ես Աստծո հետ, ստրուկ չնայես իրեն էլ, ստրուկը դա եղել, բայց ինքը էլ ստրուկ չէ, ով Քրիստոսի մեջ է, նա նոր արարած է, հներն անցան եւ ամեն բան նոր է, մենք ոչ մի մարդուս մարմնի չենք ճանաչում, Պողոսն ասում է, ոչ թե որպես ստրուկ, այլ ստրուկից ավելին, որպես մի սիրելի եղբայր ինձ համար, սակայն որքան ավելի քեզ համար, թե մարմնի եւ թե տիրոջ կողմից։ Լսեք, եթե ինձ սրտակից ես համարում, ուրեմն ընդունիր նրան, ինչպես ինձ կընդունեիր։ Պողոս, այս ինչ մանիպուլյացիա ես անում, մանիպուլյացիա չէ սա։ Ասում է, եթե դու շփվում ես ավետարանի հետ, Քրիստոսի հետ, լսել եմ քո հավատի սիրո մասին, որ Հիսուսի հանդեպ ունես, որ տարածվում է նաև ուրիշների վրա, կյանքիդ մեջ որակները երևում են, հիմա սա կարծես քեզ քննություն, ուղարկում եմ իրեն, ուրեմն իրեն ստրուկ չընդունես որպես, ընդունում ես որպես եղբայր Քրիստոսով, եւ իրեն նայելով պատկերացրա, դա հենց ես եմ կանգնած։ Պողոս, դու այդ ստրուկին համեմատում ես քեզ հետ նույն հարցան մեջ, այո, որտեվ այդ կոինոնիան իր սրտի մեջ կար, որտեվ նա շփվում է հոգու հետ, որտեվ նա Հիսուսի հետ շփման արդյունքում սկսում է այդ սերը փոխանցել ուրիշներին, որտեղ որ ինքը ոչ մի ստատուս չի ճանաչում։ Եվ կարծես ասի, երբ որ դու տեսնես այդ ստրուկին, որ եկել է քեզ մոտ, ընդունիր այնպես, ինչպես որ ես, ինձ ինչպես որ կընդունես, նույնպես ընդունիր իրեն։ Հարց, այսպես կարողանում ենք վերաբերվել ցանկացած մեկի, ով ասում է ես Քրիստոսի մեջ եմ։ Եվ Պողոսը այսքանից հետո իր գործնական սերն է ցուցադրում, իր դրամապանակը բացելով, 17-ը տեսեք, 18-ը, եւ եթե քեզ որևէ վնաս է տվել կամ պարտք ունի, այն իմ հաշվին անցկացրու։ Իմ գրպաններն էլ են բաց քեզ համար, այսինքն եթե քեզ վնաս է տվել, ես կվճարեմ, ընդունիր որպես ինձ, եւ եթե պարտք է քեզ, դա էլ իմ հաշվին անցկացրու։ Դուք տեսնում եք նույն պատկերը, նույն ներաշխարը, ինչ որ առաջին դարի քրիստոնեայի մեջ էր։ Ինչու, որովհետև շարունակ հոգու հետ շփման, ուսմունքի, հաղորդակցության, հաց կտրելու եւ աղոթքի մեջ էին։ Սա Աստծո համար հանդիսանում է մի հրաշալի խողովակ կամ խողովակներ, որի միջոցով հավատացյալի մեջ արտադրում է այսպիսի կյանքն ու կենցաղը։ Հետևաբար, որպես կոչ եւ որպես ավելի գործնական մաս, մեզ համար հետեւյալն է. ինչ որ անում էին այս հավատացյալները, որի արդյունքում մեծ շնորք էին գտնում մարդկանց առջև, եւ Տերն էլ փրկյալներին ավելացնում էր, ու Հիսուսն էլ ընկալելի էր դառնում մարդկանց այդպիսի օյկոնիայի մեջ, այդպիսի շփման եւ հաղորդակցության մեջ, մենք պետք է մեզ վարժենք դրա մեջ։ Ինչ անելով, ձեր ունեցած 24 ժամի մեջ եղեք այս բոլոր ոլորտներում ակտիվ, սկսեք հոգու հետ շատ շփվել։ Հոգին ձեր հետ շփվում է խոսքի միջոցով, Քրիստոսի միջոցով, եղբայր քույրերի միջոցով, բոլոր տեսակի այս շփումներն ու հաղորդակցությունները նպաստում են, որպեսզի հոգին ձեր մեջ այնքան բորբոքի Քրիստոսի ներկայությունը, որ երբ որ դուք քայլեք, երբ որ դուք ապրեք, շատ ակտիվ եւ թանձր կերպով կարողանաք ասել Հիսուսն է ապրում իմ մեջ։ Հիսուսը կարտահայտվի ձեր աչքերով, Հիսուսը կարտահայտվի ձեր ականջներով, Հիսուսը կարտահայտվի ձեր բերանով, Հիսուսը կարտահայտվի ձեր ձեռքերով, ձեր գրպանով եւ ամեն կերպ։ Հիսուսը կարտահայտվի։ Եվ երբ որ մենք կարողանանք հասնել հոգու մեջ այս մակարդակին, կսկսեն մարդիկ ավելի ու ավելի վայելել Հիսուսի օրհնի, Հիսուսի ներկայությունը մեր կյանքի միջոցով, մեր ապրածի միջոցով։ Եվ ավարտելով,
վերադառնան գործ կառակելոցին այդ ապաշխարող 3000 հոգիների մտքերը Աստված որ փոխեց, փաստորեն այդ մտքեր փոխելու արդյունքում տեղի ունեցել ներ աշխարի ահռելի այսպիսի փոփոխություն։ Նրանց մեջ ներդրվել էին այնպիսի որակներ, որը ուներ Քրիստոս։ Եվ նրանց հարատև շարունակական վարժանքների արդյունքում, հիշում եք Տիմոթեոսին ասում է, մարմնի մարզումը քիչ բանի օգտակար, բայց Աստված պաշտպան մարզվելը ամեն բանի օգտակար։ Պարզապես օրինակ է, որ հասկանանք, որ հոգևոր կյանքում էլ է վարժանք պետք, կարգ ու կանոն պետք մեր կյանքում։ Եվ այսպիսի ընթացքը Աստված օգտագործեց, որպեսզի երկնային արքայության այդ հրաշալի մի փոքրիկ պատկերը երկրի վրա ցույց տա։ Ասեմ, որ մենք հիմա ապրում ենք հին աշխարհում նոր մեթոդներով։ Հին տաճարում, հին տաճար չկա, նոր տաճարով։ Մեր ֆիզիկական մարմինները սուրբոգու տաճար են, Աստված մեր մեջ է բնակվում, եւ այս բոլոր վարքագծերն են, որոնք որ կան, իր հոգին արտադրում են մեր մեջ։ Եկեք պարզապես անենք այն, ինչ անում էին իրենք, ոչ ավելին, ավել բան պետք չէ։ Շարունակ աղոթքի հետևից Հիսուսի հետ շփվելու իր խոսքի միջոցով, հաղորդակցության, որքան կարող ենք իրար հետ հաց կիսել, ուտել, եւ նաեւ հենց այս հաղորդությունը, որը որ խորհրդանշում է Հիսուսի մարմինն ու արյունը։ Այսպիսով, եթե մենք ամրացած լինենք ավետարանին եւ հոգու հաղորդակցությանը, վստահ եղեք, որ դա արդյունավետ է լինելու, ինչպես որ Պողոս Առաքյալն ասում։ Եվ շատ շատերը տեսնելու են Հիսուսին մեր միջոցով փոխանցվելիս, թանձր, շոշափելի կերպով, մեր խոսքերի մեջ, մեր մտքերի մեջ, մեր վարքի մեջ, եւ Տերն էլ ավելացնելու է փրկյալների եկեղեցում։ Տերը թողորտնի բոլորիդ, եւ մեզ էլ շատ հնարավորություն տա շարունակելու այս հրաշալի թուղթը գործ կառակելոցի, որ դուք շարունակության մեջ կտեսնեք, հաջորդիվ մենք կտեսնենք, թե այսպիսի առօրյայից հետո, այսպիսի կյանքու կենցաղ ունեցող մարդիկ, երբ որ դուրս են գալիս հավաքույթից, ինչպիսի ընթացք են ունենում։ Եվ երրորդ գլխում դուք կտեսնեք զանազան հրաշքներ, թե Աստված ինչ շոշափելի կերպով է գործում։